Այն չարանակում ենք առավոտ լուսոն և այս պահին մեր տաղավարում հյուրընկալել ենք հորեկա հոլդինգի, կոմերցիոն բաժնի տնորեն Անյա Վարդանյանին և էլոլ անգերության տնորեն Հարություն Ծատրյանին, բարի լույս։ Բարև ձեզ և իհարկե սիրով տեղեկացնում ենք, որ հունիսի 15-ին Երևանում կկայանա Rest Hotel Horeca 6-րդ եվրասիական ցուցահանդեսը։ Եվ ամենից առաջ կարծում եմ լավ կլինի նախ իմանալ ինչ է նշանակում Horeca։ Սիրով, Horeca-ն միջազգային բար է, իրենից ներկայացնում է հյուրանոցա-ռեստորանային ոլորտը, բաղկացած է անգլերեն 3 տերմիններից, hotel, ռեստորան, կաֆե, այսինքն հյուրանոց, ռեստորան և սրճարան։ Horeca-ն բիզնեսի սեգմենտ է, որի ուղղվածությունը հենց սպասարկման ոլորտն է և իհարկե այն ամենը, ինչ կապված է հյուրընկալման հետ։ Եվ քանի որ մենք գիտենք հյուրանոցա-ռեստորանային ոլորտի գլխավոր ֆունկցիաներից մեկը դա զբոսաշրջիկների սպասարկելն է, կարող ենք վստահորեն ասել, որ Horeca-ն անմիջականորեն կապ ունի ቱրիզմի զարգացմանը Հայաստանում։ Բնականաբար, ինչքան բարձր լինի սպասարկման մակարդակը, այնքան ավելի մեծ հոսք կլինի ቱրիստների Հայաստանում։ Դա Horeca-ի վերաբերյալ։ Այդ դեպքում մեկ եք հասկանանք, թե որն է այս էքսպոյի նպատակը։ Այո, հունիսի 15-ին Radisson Blue հյուրանոցա-ռեստորանային համալիրում կկայանա 6-րդ Rest Hotel Horeca եվրազիական ցուցահանդեսը։ Ցուցահանդեսը լայնամասշտաբ հնարավորություններով լի հարթակ է, որտեղ հյուրանոցա-ռեստորանային ոլորտի ղեկավարները կարող են հանդիպել իրենց սպասարկող, արտադրող, ներմուծող ընկերությունների, կազմակերպությունների, նորությունների հետ։ Միջոցառման ձևաչափը B2B-ն է, այսինքն business to business, որտեղ Horeca-ի ղեկավարները, top manager-ները կամ այն մարդիկ, ում խոսքը որոշիչ է, այո, կարող են նոր համագործակցություններ ձեռք բերել և հաստատել կապեր հետագայի համար։ Նշեմ, որ միջոցառման մասշտաբը ԵԱՏՄ երկրների հետ ենք աշխատում, այսինքն ունենք մասնակից ընկերություններ Ռուսաստանից, Բելարուսից, ովքեր որ ներկայացնելու են իրենց ոլորտը մեր Horeca շուկայի համար։ Horeca Holding ընկերությունը տարիներ շարունակ համագործակցում է 200 և ավել հյուրանոցա-ռեստորանային ոլորտի ղեկավարների հետ։ Նշեմ, որ միջոցառումը փակ միջոցառում է, բայց բոլոր այն ցանկացողները, ովքեր որ կցանկանան ներկա գտնվեն և անմիջականորեն կապ ունեն Horeca ոլորտի հետ, կարող են այցելել մեր օֆիցիալ կայք rentexpo.am, գրանցվել տոմսերը և իհարկե մենք իրենց հետ հետագայում կապ կհաստատենք։ Ահա, ասենք նաև Էլոլա ընկերության մասին, գործունեության ոլորտը նույնն է։ Շնորհակալություն։ Էլոլա ընկերությունը կաթի վերամշակմամբ զբաղվող ընկերություն է, որը գտնվում է Սյունիքի մարզում, Գորիս համայնքի Վերիշեն բնակավայրում։ Գործունեությունը ծավալում 2003 թվականից կաթի վերամշակման ոլորտում։ Ունենք շուրջ 55 տեսակ ապրանք, սպարողի դատին ենք ներկայացնում և կաթնամթերք և պանրի լայն տեսականի։ Եվ մեր ընկերությունը ի սկզբանե հավատարիմ է և մինչև հիմա էլ և այսուհետ նույնպես կլինի բացառապես իր արտադրանքը ներկայացնում է նատուրալ բնական ձևով, առանց որևէ այլ տեսակի հավելումների։ Եթե տեղեկացնենք, որ Էլոլա ընկերությունը հանդիսանում է միջոցառման գլխավոր գործընկերը և պարոն Ծատրյան, ինչ նորություններով եք ներկայանալու և ինչու որոշեցիք մասնակցել։ Մենք թվով 2 հիմնական պանիր կներկայացնենք, որից մեկը բազմաթիվ տարիներ արդեն ներկայացված է, դա բրունի պանիրն է, հենց այդպես էլ կոչվում է բրունի պանիր, բրունը դա մեր տեղացիները անվանում են Գորիսի ակներ գյուղին, ակներ բնակավայրին, որը հենց նշանակում է ակունք, հա, ջուր իմաստով, նաև ինչու, որտեղ հայտնի է իր բարձր որակի ջրով ակների ջուրը, իսկ բոլորս գիտենք, որ պանրի արտադրության մեջ մեծ դեր ունի մաքուր և բարձր որակի ջուրը, բայց նաև մենք շուտով կներկայացնենք ավելի լայն սպարողներին մեր բաստուրմայով պանիրը, որը չի ձերս է կոչվում, ինքը նորություն է հայկական շուկայում, ներկայումս որոշ Horeca ոլորտի ընկերություններ օգտվում են, բայց ավելի լայն սպարողի մենք կներկայացնենք ավելի ուշ էքսպոյի շրջանակներում, էքսպոյին շատ լայն ձևով կներկայացվի և կարծում եք մեկ անգամ օգտվելուց հետո ինքը բանրի մեջ բաստուրմա է լինելու։ Այո, այո, երկուսը մեկում, երկուսը մեկում, երկու հիանալի բան մեկում։
Բայց այնուամենայնիվ դա էր պատճառը, որ որոշեցի։ Մաքուր հայկական բաստուրմապ, նատուրալ իմիջայլոս, նորից մեր սկզբունքներին մենք չենք դավաճանք երբեք։ Դա էր պատճառը, որ որոշեցիք, նորություն ունեիք եւ որոշեցիք ներկայանալ մասնակցել։ Նաեւ զարգացումները հաշվի առնելով, գիտեք, որ հայկական պանիրը ինքը բարձր աղ պարունակող պանիրը է եւ հիմնական տեսակներով եւ դժվար է օտարերկրացիներին մատուցել մեր պանիրը։ Դրա համար նաեւ այդ պահանջները զգալով, տեսնելով, մենք նաեւ անցում ենք կատարում օտարերկրացիների քիմքին հատուկ, իսկ հորեկա ոլորտը դա այն ոլորտն է, որտեղ ամենաշատն են ներկայացված մեր օտարերկրացի բարեկամները։ Ահա։ Մենք տեսնենք Սեղանին հորեկա մագազինները, ամսագրերը դրված, հոլդինգը փաստորեն դուստր ընկերություն ունի, հորեկա մագազին Armenian, Հայաստանը, եթե թարգմանենք, հետաքրքիր է խմբագրության հիմնական գործառույթները, ինչի մասին է այս ամսագիրը։ Սիրով կներկայացնեմ։ Ինքը ամսագիրը բիզնես հարթակ է, որտեղ ներկայացված են մի շարք լավագույն ընկերությունների առաջարկները հենց հորեկա ոլորտի համար։ Ամսագրի երրորդ համարը լույս է տեսնելու հենց հունիսի 15-ին Redisson Blue հյուրանոցա-ռեստորանային համալիրում, եւ բոլոր այն սպասարկող ընկերությունները, ովքեր որ անմիջականորեն կապ ունեն հորեկա ոլորտի հետ եւ կցանկանան ներկայացնել իրենց առաջարկը հորեկաներին, սիրով կարող են այցելել օֆիցիալ կայք ամսագիր.com կամ ուղակի հորեկա մագազին .com, այնտեղ բաժանորդագրվել եւ ամեն ինչ արդեն կարող են ներկայացնել։ Կարող ենք տեսնել։ Իհարկե, սիրով կնվիրեմ ձեզ։ Մինչեւ Անին կթերթի, ես հիշեցնեմ, որ հունիսի 15-ին Երևանում, սիրելի հեռուստադիտողներ, Redisson Blue հյուրանոցա-ռեստորանային համալիրում տեղի է ունենալու Rest Hotel հորեկա 6-րդ եվրասիական ցուցահանդեսը, որի մասին էլ եւ խոսում ենք։ Եվ իհարկե կխնդրենք ներկայացնեք, թե ինչպես կարող են մասնակցել, ինչպես լրացնեն հայտը այդ մանրամասները բոլորն անց համար, ովքեր որ հետաքրքրված են։ Միջոցառման ցուցահանդեսի հիմնական նպատակը, որպիսի հյուրանոցա-ռեստորանային ոլորտի ղեկավարներին եւ իրենց սպասարկող անձնակազմին միավորել մեկ հարթակի տակ, եւ կարող են այցելել մեր օֆիցիալ կայք rentexpo.am, այնտեղ տոմսերի համար կարող են գրանցվել եւ մեր աշխատակիցները հետագա կապը կպահեն իրենց հետ։ Եվ իհարկե ամենակարևոր հարցը, ինչ կտա այս էքսպոն Հայաստանին, ոլորտին եւ մասնավորապես հորեկա ճյուղին։ Բավականին լայնամասշտաբ մեծ հնարավորություններ, նոր համագործակցություններ ձեռք բերեն թե ԵԱՏՄ երկրների հետ, թե զարգացնեն հայաստանյան ቱրիզմի շուկան, ամեն ինչը ի օգուտ արվում է զուտ Հայաստանի ቱրիզմի զարգացման համար։ Ընկերություններ արդեն կան, որոնք հետաքրքրված են եւ արդեն հայտեր տվել են մասնակցելու։ Իհարկե, մենք ունենք մի շարք ընկերություններ, ովքեր որ տարիներ շարունակ մեր հետ համագործակցում են, ունենք ընկերություններ, ովքեր որ նոր են մեր հետ համագործակցում, ովքեր ունեն նոր արտադրանքներ, նոր ապրանքատեսականիներ, որպիսի ներկայացնեն հորեկա շուկային։ Ահա, 6-րդ ցուցահանդեսն է էլի լինելու է։ 6-րդ եվրազիական, այո, մեր ընկերությունը տարեկան մեկ անգամ է անում Rest Hotel հորեկա ցուցահանդեսները եւ հաջորդը կլինի արդեն 7-րդ եվրազիականը։ Իհարկե, մասնակիցները գտնելով ավելանում են, տարեցտարի հետաքրքրությունն աճում է։ Սիրով, իհարկե, ավելանում են, թե մասնակիցներն են ավելանում, թե հյուրերն են ավելանում, ովքեր որ ներկայացնում են հենց հորեկա ոլորտը որպես սպասարկող մատակարարող ընկերություններ, բարո Ծատրյան գտնվելու, այո։ Դուք առաջին անգամն եք մասնակցում։ Այո, մենք առաջին անգամ ենք մասնակցում եւ այս ամբողջ ընթացքում ինչքան որ համագործակցել ենք եւ Rentexpo ընկերության հետ եւ նաեւ հույս ունեմ հունիսի 15-ին լայն ձևով այդ մասնակցությունը կլինի եւ մեծ սիրով մենք նաեւ շարունակենք իրենց այդ համագործակցությունը, որտեղ այդ առաջին տպավորությունները շատ լավն էր եւ իրոք մենք գոհենք ինքնաբերից։ Կան, ահա, կան ակնկալիքներ հետագայում էքսպերտի տեսքով համագործակցությունների, այսինքն արտադրանքը արտահանելու։ Եվրոպա ընկերությունը արդեն իր ստեղծման կարելի ասած արտադրության նոր ուղությունների վերաբերյալ ներկայումս աշխատանքներ ենք տանում, հենց իմ թվարկած այդ թված նաև cheesers պանիրը, որը կարող է նաև ապխտած պանիր եւ մի շարք այլ պանիրներ, որոնք օտարերկրացիների քիմքին կարող են հաճելի լինել։ Ներկայումս մտածում ենք դեպի հարավ ուղության վրա։ Հաշալի աջակցություն ենք մաղթում եւ դերձանցին ու սպասում ենք ձեզ միստարի, որ ամփոփենք 6-րդը եւ ներկայացնենք 7-րդը արդեն։ Շնորհակալություն, հաջողություն, այո։ Իսկ մենք շարժվում ենք առաջ, տեսահոլովակ կլինի մեր եթերում։